պետք է որ սկսվի ժամը 2-ին, մենք հետևում ենք, խոսենք ընթացքում դրա մասին։ Շնորհակալ եմ իմ հյուրն Ազատ Ամարտիկ Շահե Աճեմյանը, ես ներողություն եմ խնդրում, չտեսա որ մտեցեք, որ կանգնած ձեզ դիմավորեի։ Ինչևէ, հենց այս թեմայից էլ սկսենք, կարող ենք ասել, հիմա, այո, դատա է, հենց հիմա այս թեմայից։ Դա ցես ամեն ինչի խեղգադակություն է, առաջին օրից ներողություն ասել ենք, մարդկանց վախացնել, վախի մտնոլորտ, սարսա, պերան փակել, այդ անվադակը, ինչ կանգարան պիտի կաշկրդեն։ Առաջին օրից խոսում ենք այս դրերքի մասին, թե ոչ մեկը ազատ չարձակվեց, Փանդարյալների վրա, որ Փանդարյալները ավելացան։ Այսինքն մեկը չգիտի մինչև երբ են շարունակելու, այսպես կարան այս դղերքի կողքին նոր դղերք են հայտնվել։ Ես գզարմանայի այսօր, եթե Աշոտ Մինասյանին ազատ թողնեն։ Մի փանգը գտնեն, էլի պիտի երկարացնեն, բահեն, բայց աղոթում եմ դեր ասած, որ մարդկանց թողեն, էլի, չի կարելի, չի կարելի։ Չգիտեմ ինչից խոսեմ, անգերձ եմ ասում, չգիտեմ ինչից խոսեմ, ես մի բան կարամ ասել, որ ամեն ինչ մեր երկրում դարձել է անդանելի, անդանելի, մարդը իր շոկեգարկը թոննանոց, 100,000 թոննանոց շոկեգարկը վագոններով դանում առաջ, բադեր ջեղկելով, ոչ մեկին չի լսում, ոչ մեկին չի ենթարկվում, ինչ անումը միան մեր երկիր կանցում է, կանտելով եկավ ու դեր կանտում է, ցեղասպանությունից հրաժարվել, հայտադը մերը չէ, ամերիկան որ ամերիկա է, իր դաշնակից Թուրքիային միշտ վախացրել է, երբ խոս չի լսել, ասել է, լսի, խելոք մնա, թե չէ սևրի դաշնակիր կհանեմ, այսօր ցեղասպանության հարսը Հայաստանի իշխանությունների ձեռքին ինքնին հզոր զենք է, հզոր զենք է, այս փոքր Հայաստանը ենքան գարա Թուրքիային ցավացնել, մագի ամբիոնիչ ամեն անգամ ցեղասպանություն բարը հիշեցնելով, 15 թվականը հիշեցնելով, թա մի զենքա մեր ձերքը, ինչ ասել Թուրքիայի հողային ամբողջականություն, Ադրբեջանի հողային ամբողջականություն ճանաչել եւ այլն, այս բաները խեղգադակություն են, հայտադա ասում, հայտադի համար իր Նիկոլիչ գիտեմ քանի տարեկան, 40 քանի տարեկան է, իր դարիքից ավելի հայտադի համար մարդիկ, իր դարիքից ավելի մարդիկ սպիրկում, դեռ նույնիսկ Հայաստան երբ սովետական էր, անգախ չէր, բայկարել են միջազգային հանրությանը ճանաչելով ցեղասպանության հարցը, բարդացրել են, որ ընդունեն, ես ինչ են անում, երկի ներսում սև ու սպիտակ սարքին, երապլորում հաղթած ու թավաճանված սարքին սև ու սպիտակի նման, հիմա էլ դարանջատում են հայրենի ժողովուրդը և սպրկի ժողովուրդը, ում շայից է լելով, ես չեմ կարողանում էլ հասկանալ ոչ մի բան, ես մարդիկ եկել են միայն երկիրը չգիտեմ քաոսային ճամփով տանել, ոչ մի լավ բան չեմ տեսնում, ոչ մի լավ բան, բանակ չի թողին, ոչ մի բան չի թողին, այն երկու օրից մենք նշելու ենք մեր բանակի 30 ամյակը, ես հիշում եմ թե մեր 20 ամյակը, հիշում եմ 15 ամյակը, ինչ որ դա մեր բանակը, ուր հասցրին, իրենք գարան բանակը կլխադել, գանան բանակը ենքան խեղջացնել, բայց հայ մարդու, իսկական հայ մարդու մեջ են զինվորի հոգեպանությունը, զինվոր ըլնելու, հայրենիքի զինվոր ըլնելու, հայրենիքը պաշտպանելու այդ զինվորի դյունը չեն կարա մեր մեջ են հանել, դուրս անել, ինչ է լինի, ինչպես ինձ այն սարած խոսողները ասում էին, հավեր չես իշխանությունը, ամեն ինչ ետա փոխվելու, ամեն ինչ ետ պիտի վերականգնվի, և մենք առանց Արցախի չենք կարա քոյադրել, քանի անգամ պիտի ասենք, քանի անգամ, նախագահ հրաժարական տվեց, միսիան բրձավ, կամ նավն է խորդակվում, կամ իրեն փերող տնողները, հանողները ուրիշ նոր սենարմ ունեն, որոնք պատրաստում են, այդ երեք հավանականությունները մեկն են, նավը խորդակվում է, իր միսիան ավարտեց,
արակելությունը ավարտեց, իրան արակելություն դվողները նոր ծրագիր ունեն։ Ես երեկեմ մեկն եմ բաճարը, ուրիշ բան չի կարող ալնի։ Նախակա։ Այսպես հեշտ է փախչում բան Արջեմյանը։ Եվ Լոնդոնից հրաժարական են գրում, որ չեն վերադառնում հայրենի, իբր իրենք մասնակիցը չեն եղել այն իրավությունների, ինչի մեկականատես են եղել, եւ միապես բողոքում են իրենց ձեռված վերազորությունը։ Բայց ի՞նչ կա զարմանալու։ Ինչ կա զարմանալու։ Այսպիսի իշխանություն, որ մենք ապրում ենք 3-4 տարի համարյա, 4 տարի ապրում ենք այս իշխանությունների հետ, ոչ մի բան զարմանալու չի գա, ով ինչ, ոնց ուզում են անում են, ոչ մի բան, ես չեմ զարմանում, բռնում եմ մարդուն, ասֆալտ եմ բարգացնում, ջազվայա կողացել եղա, չգիտեմ, լավ էլի, ամոթա, իսկականից ամոթա, իսկականից ամոթա, հին ժամանակներից էսի լուրջ երկրների ոստիկանության կողմից ընդունված է, երբ մարդը նախկին է, պաշտոնաթող է, եթե մի հանցանք դանեմ հարցակննեն գամանեն, շատ քաղաքավարի ձևով գմոդենան, թևը գմտնեն, ընկերական ծիծաղելով, ոչ որ ոչ մի բան չկա, սուս-սուս կդանեմ ոստիկանություն, ինչ սերը, մասկաներով կան, ավտոմատներով քետին բարգացնել, հետո, լուրջ եմ ասում, Փարիզբուն իմաստով գաբիկություն է ասի, ում եք վախացնում, ընկերներիցս մեկը երեկ բադամամբ YouTube-ով դեսախ, չգիտեմ ինչ կոմենտա կրել, ոստիկանություն են հրավիրել, լավ, այդ տղեն, այդ նույն կոմենտը, որ կրել են, այդ իմ ընկերը, նույն կոմենտը, որ կրել, Ամերիկայից, թե Կանադայից, թե Ֆրանսայից, Պերման է ընտարվելու, որտեղ է կրել, Facebook-ում է կրել, կարող է Facebook-ի սեպականատերը Հայաստանն է, եթե այդ կան դեր են Facebook-ին, թող են բեսանեն, ով Մոնթեի նկարը տնում է չբաջվի, ամեն ինչին համը անել են, այսինքն ինչի նման եք, իրենց ինչքան էլ իրանց գեղդը թաքցնեն, հոդը քալիս է, հոդը չեն կարա թաքցնել, այդպես են անում այսօրվա իշխանությունները, թաքցնում են, գիտենք գեղդոտել են, ինչքան էլ թաքցնեն, ժողովուրդը արդեն քարշելի հոդը սկում է. Չեմ նայել, անգերձ եմ ասում, չեմ նայել, որովհետև եթե նայեի ոչ մի նորություն հետեղ պիտի չի կտնեի, բարձաբես պիտի ավելի համոզվեի, որ ինքը պլատակների վրա էլի պլատակները ավելացնում, իր ավիրազի վրա էլի շարնագում է ավիրել, դրա համար է չեմ նայել, շատ լավ գիտենք, առաջի մի օրից ինչի համար է եկել, ինչ անում և միջև ուրա դանելու, կանտել մինչև վերջ, ինչին նայեի, նայեի նրվերս ու դեր, սղոցվեր, կամ արդյոք պիտի ագնգալեի, որ մի լավ բան հայրենիքի շահին ու ասկիս ժողովրդի շահին, ի նպաստ մի բան պիտի խոսեր, ոչ, դրա համար էլ չեմ նայել, արդյոք սխալվել եմ, չեմ սխալվել, այդպես էլ գա։ Սպասարկելով ադրբեջանական քաղաքական այսպես շահը, խոսում է խաղաղության համաձայնագրի կնքման մասին, խոսում է տարածքային անվտանգության ճանաչման մասին, ասում է 90-ականներին են Հայաստանն Ադրբեջանը ճանաչել միմյանց տարածքային անվտանգությունը, էլի նախկինները, ձեր կարծիքը։ Իմ կարծիքը որն է, նախկինները այսպես են արել, այնպես են արել, դե արի մի ասա, այդ նախկինները երգիր են բայր, երգիր են ազատագրել, նախկինները պանակ են հզորացրել, նախկինները իձնե կաղաքակետ չեն էրել, նախկինները սխալնելով սովորել են, ադամներով երգիր են բայր, իսկ դուն, որ մեկ կո սխալիցը սովորել ես, նախկիններեն ինչ տաս կաղել ես,
Հերիք եղավ նախկինների մի սխալը երեսով դար։ Այո, նախկիններն էլ սխալներ են արել, որովհետև իրանց բաբան թակավոր չի եղել, եղել են թակավոր սովորելով, ընկնել ելնելով ոտքի, ոնց որ ասում եմ հայրենիքը ադամներով բահել են, իսկ ինքը ինչ արել, ինչ արել, ես ոչ մի բան չեմ ասելու, ժողովուրդը արդեն ժողովրդին համոզելու գարիկ չունեմ ես, ժողովուրդը արդեն աչքը բացվել է, ամեն ինչ տեսնում են, մեր ժողովուրդը ամեն ինչ տեսնում է, հոդարությունն էլ ա ուժեղացել, ականջները դեսողությունն էլ, միտն էլ, զարդն էլ ա, թող ինքը մտածի, թող ինքը մտածի իր արածների մասին, ոնց որ բոլորը ասում են, այս իշխանությունը հավերժ չեն, ու չի կարելի այսպես շարնալ, անդանելի է դարել կյանքը, թանգացումը մի կողմից, նրվային համակարգը մարդկանց մի կողմից, ոչ մի լավ բան չի գա, ոչ մի լավ բան, 4 տարի է մի հատ բան, ասեք որ դրանով մենք կարողանանք ուրախանալ, մի լավ բան իրա կորձած լինեն, ես չգիտեմ, չգիտեմ, անգլերեն եմ ասում, միշտ էլ ասել եմ, թող կա մեկը ինձ փաստեր, որ ես ինչ մեկ բանը լավ են արել 4 տարվա մեջ, ասեմ հալալ է։ Հոգնեցինք այդ թեմայի, ջանիկս, հոգնեցինք, մարդի մեկ, նախկինների թալան, դա իրանք է, միակ իրանք ինանց թողնային, ովքեր էին, լվացքի մեկենան բարդկի արել էին, բարդկը չէ են գարում պագել, բա հիմա, հիմա ինչ են անում, երբ արդակին բարդկը շատանում է, ուչ գիտես ուրա գնում, թոշակները ուշացնում են, թոշակարու ինչ գիտեմ ինչ են անում, մույսին ինչ են անում, գրճադում են առողջաբահությանը, վիրավոր դղեկին 10-15,000 վիրավոր, որոնք օպերացիաներ պետք ունեն, փող չեն հատկացնում, հիմա որ մեկն է թալան, որ մեկն է, երկիրը ցախողված է, երկիրը ցախողությունից մեկ ցախողությունից մյուս ցախողությունն է գնում։ Սրբություններիս վրա երդվում եմ չեմ ճանաչի, ով է ինչ է, չեմ ճանաչի։ Հիմա ամեն ինչերի երեսկու կա, ուշ կամ գանուխ, այսպես չի մնար, երգում կա ոստիկանություն, երգում կա ԱԱՁ, թող հետաքրքրվեն որտեղից է այդ փողը, 4 միլիոն դոլարը 4,000 դոլար չէ, 40,000 դոլար չէ, 100,000 դոլար չէ, 4 միլիոն դոլար, թող հետաքրքրվին, իրավաբա մարմինները, ուր են, ես եթե բանկի հաշիվ բացեմ 10,000 դոլար, երևի երևես կկան, թե որտեղից ես բերել, երևի կասեն Անժելա Թոմասյանն ա տվել հայերի ակումբում ելույթ ունենալու համար, հասկանում եք, 1,000 քննություն կբացեն, գլխիս ինչեր կսարկեն, մարդը 4 միլիոն, ես ինչ իմանամ որտեղից ա բերել, երևի քար ա գրել, ժայր ա չարտել, հալալ կրտինքով աշխատել, ինչ ասեմ, մի տարում 4 միլիոն դոլար, հաբա գաղա հարուստ ասկական ա ունեցել արդասահմանում, ժարանքել ա, ես շատ գիտեմ, թող հետաքրքրվի, ես իրավաբան մարմին չեմ, ու կյանքում սել ոչ մեկի փողը չեմ հաշվել, ոչ էլ կրբանի փողը։ Հարցերում շատ հստակ ասեց, ցեղասպանությունից հրաշալվելու է, և ասեց, որ 2015-ին իրենք գիտեն, որ Արցախը Ադրբեջանի նարկ։ Երկու տարի առաջ էր, չէ, պագեցին, ձիձեռնագաբերդի ճամփան է պագին, քովիդ մովիդը մահանա անելով, դե ես մարդը հետ էլի, առաջ մի օրից ասել եմ, ես մարդը եկել է, Թուրքիայի օղային ամբողջականություն ճանաչի, արի մտյան Հայաստանի վրա դաբանակար կրը, Արցախը հանցն է, Արցախի հարցը լուծ է, ինչպես ադրբեջանցիներն են ուզում, ասել եմ, թե չեմ ասել, ես այստեղ զարմանալու բան չունեմ և գրկնություն անելուց հոգնել եմ, էլ ես գրկնություն անելու բեկ չունեմ, ոնց որ ասի մեր ժողովրդին
միտքը, աչքը, հոդարությունը, ականջը բացվել, ամեն ինչ տեսնում են, ըսկում են, ըսկում են, անդանելի է դա, չուրը պիտի թանգանա, հոսանքը պիտի թանգանա, ինչ անել, մարդը գնացնում ասում է, Թուրքիայից եթե բերեն վաղ ճանապարհներ բացվի, քյուղատնտեսությունը մեր կմերդի, լուրջ ես ասում. Մի երկիր, որ ջուր ունի, հող ունի, քյուղատնտեսությունը զարգացնելու գնա, ոչ թե թաղումը գանե այդ քյուղատնտեսության։ Զարգ պիտի դաս, երկրիմը, արյունը, քրտինքը, աշխատանքը քյուղատնտեսությունն է, իսկ մենք սպանում ենք, ըստ բրկի նախարարություններ փակին, ինչի համար։ Ամեն ինչը հաշվարկով առաջ մի օրից այս մարդիկ արել են, ինչի մասին խոսենք, էլ խոսելը ավելորդ է։ Ես պարզապես սպասում եմ կարունկա, կարունկա, քյուղացին չգարենա իր ապրանքը ձախել, չգարենա ջուր ունենալ, սերմ չունենա, չգիտեմ, բարադացուցիչ չունենա, դենա ինչ է անել, ձեր գլխին գխպե, թե մի ադել գասե, կայլ լարա մեր ժիր սերժին, հիշացնեն երևի իրանց, թող ես անգամ է, գանքնեն ասեն, կայլ լարա մեր ժիր Նիկոլին, այդտեղ է հասել, Նիկոլը գրագի հետ է խաղում, մենք միշտ ասում ենք, թանակը ոսկորին հասնում է, թանակը ոսկորին, իրականության մեջ թանակը ոսկորն էլ չարտել Հայաստանի ձուձին է հասել, ձուձին, ոսկորը ձուձին է հասել, էլ բան չի մնացել, ապեր ես երկիրը ուզում եք Թուրքին հանցնել, շատ եք ուզում, 2.5 միլիոն, 3 միլիոն բնակչություն է մնացել, եկեք ամբողջ մի երկիր համաշխարհային պատմության մեջ չեղած բաները մեր մոտ միշտ եղել են հայերի մոտ, առաջին ամեն ինչը մենք ենք արել, եկեք առաջին բեդությունը ասկը եղեք հայրենիքնի ձախե, կարագուսի մետր, ընդերկով հաշվար գարեք Թուրքիին, ամերգասուն, ով կկննի հարուս պետության ասեք եկեք մենք ձախում ենք մեր հայրենիքը, այդ փողը հավասար պաշտնեք ես ժողովրդին, որ այդքան փողասեր է, այդքան անսնասեր է, այս միազնի քարերն էլ գտոր-գտոր արնենք, տանենք մի տեղ, այդտեղ դազա այս միազին սարկենք, այդ է մնում, փողի մերած իշխանություն, փողի մերած ժողովուրդ, ձախեք վերջանանք, հավասար գիսվենք, քանի ընտանիք կա, քանի գարտում եմ ամեն մեր Հայաստանի քաղաքացու գլխին 3100 չգիտեմ քանի դոլար բարդ կանգնում, արդակին բարդը փակելու, այսինքն նորածինից մինչև 100 տարեկանը բարդի տակ է 3000 չգիտեմ քանի 100 դոլար, եկեք ծախենք այս երկիրը, բրդենք ախպեր, երեխե բանակ չի ծարայել, Ղարաբաղ չի ծարայել, դարդից կվերջանա, Թուրքին տալեք ուզում, կոնե թեմը ժողովրդին փող տվեք, ծախենք այս երկիրը, վերջան, կամ դեր կանգնենք այս երկրի, ասացնեն ես հիմա մարդ կարողա լուրջ ընդունի, որ երկիրը ծախենք, մեկը թող փորձե երկիրը ծախել, հասկանում եք, հետ է մնում, դուրս եկեք, տմպիրից դուրս եկեք, երկիր եք կորցնում, քալիս են մարդիկ մեր երկիրը քրավեն, այս մարդը թարբացներ, թարբաց պացող, գիտես թակավորները, թակավորները Աշոտ Ողորմած, Մեծն Դիկրան, Աշխարհագալ Արդաշես եւ այլն, երևի մի օր Նիկոլը որ մահանա, պիտի հիշվի պատմության մեջ թարբասապաց, թարբասապաց Փաշինյան, կամ թարբասապացող Նիկոլ, այդպես պիտի սահմանները պացող, չգիտեմ ինչ անող, հանցնող, ինչքան կարելի է, հիշող չի կա, չեմ գիտեմ, երեկ գարտում եմ, երեկ հատ վերտալյոտ եմ բերել, հոլիկոպտեր փանասան, մարդիկ ծիծաղում են, այդ էլ սերբերածը, ինչ է գանում, այդ էլ երևի քբիականները երկայի հոլիկոպտերներով փախնելու Թիֆլիս, լավ էլի մեր, ասենք, այդ վերտալյոտների մեջ երևի դասնյակով կթռնեն դեպի Թիֆլիս, ինչ ասեմ, հոգնել ենք, ամեն ինչ անդանելի է, ժողովուրդն էլ պիտի հասկանա, Նիկոլն էլ պիտի հասկանա, բոլորը պիտի հասկանա, փոփոխության ժամը եկել է, այսպես շարունակել չի կարելի, չի կարելի, մարդիկ աղբի մեջ են, հաց են արդեն սկսել հավաքել, խոփոշոր մարդ
Շիշերը հավաքում, որ դանի մի հատ ցամաք հաց առնի, տեսնում եմ ես, մեր փողոցում տեսնում եմ. Թերսից մեր ընկերներից օգնությունը չլնի, ազգականները օգնությունը չլնի, չենք էլ կարա ապրել. Հետո, առաջ 100 դոլարով մեկ ամիս ապրում էիր. 200 դոլարով էինք ապրում. Հիմա մտնում ես խանութ, մեր սուտից պան ես առնում 50 դոլար դնում, նայում ես զարմացած, ասում ես որ կնաց այդ 50 դոլարը, 20-25,000 դնում ես դուրս ես գալիս, երկու օրվա չի երիկում. Մարդկա ոչ դուրս ազգական ունի, ոչ բարեկամ ունի, այդ մարդը ոնց ապրի, թոշակարու մարդ, այդ օրը տեսել եմ մեր փողոցում, լավ եմ ճանաչում, նախկին թբրոցիդ բահագն էր. Ասի ոնց ես, ինչ ես, ասում է, դրաս ասեց, գնամ դենամ թոշակները դալիս են, երկու օր հատ չեմ գերել, թեղերս էլ չեմ կարում առնել. Հասկանում եք, ինչ օրն ենք ասել, մեղք են, մարդիկ արժանապատիվ, կյանք մը պիտի ապրեն, ամբողջ մի կյանք պայքարեցինք, ազգի հայրենիքի ցեղասպանության ճանաչմանը ես ենի, հիմա մեզի չեզոքացնում են, մեզի հայրենիքի դավաճան են սարկում, գարանկան թևերս որը ասֆալտին բարգեցնել, գայֆը ստանան, կան են, անում են, խոսելու մարդ վախում է, վախում ես երես են առնում, չես վախում, կարիս ասվալտին են բարգացնում, հետո, ընգեր ճան, բրձար, չի բրձար թեր դու, չի բրձար դու առակելությունըդ, այդ որ կեզ 4 տարի առաջ պերին, պեմերից էլ ար, հեծ անիվով գնացիր, մետրո մդար, չգիտեմ ինչ էր իր, Արցախի ճանապարհին վրա մդար ռեստորան, հդմն չեն դվել կեզի, չգիտեմ բախբություն սարկեցիր, չբրձավ կոմիսիան, առակելությունը դեռ չբրձավ, մինչև երբ, երբ պիտի հասկանաս, որ ժամանակն է, փախիր ախպեր, վախում ես հրաժարական դար, փախիր երբից, բրձնենք քեզնից. Ունեք հարցեր ուրիշ։ Դե ասում են ոչ թե պիտի սպասենք 100,000 մարդուս գա, մի խումբ, Միջև այսօր այդ միտինգներին դեսել եմ երդասարտություն չկա, անգերձ եմ ասում, երդասարտություն այնքան քիչ է, ոչ ու ջայլ դղեր, մուսկուլներով դղեր, ցաղը 50 տարեկան անց, դանայք ու դղամարդիկ են 50 տարեկան անց, 50 տարեկան անց, 60 տարեկան մարդը ոչ մուսկուլ ունի, ոչ էլ թիմացրել կարա փողոցային, ում եմ վստահում։ Հզբալլայի վեզ կուսակցություն էլ չունենք մի հատ, լիդերը ել է մի հատ սուլ է 10,000 մահապարտան է, էդ էլ չունենք, ունենք Եկրաբակ կլուխը գերան, ինչ ասել, մենք այսօր Հայաստանի մեջ լիդերներ մի ուշ, որ գոնե 5-10,000 մահապարտ պիտ ունենար, բադրաստ հայրենիքը պաշտպանելու, զոհվելու, ինչ ասեմ, չունենք, ում ենք վստահում, այդ փողոցի շնորհ 50 անց մարդկանց, չէ՞ դա։ Նորից հարգանք, դա արդեն սկսել աշխատին, այսյակին եմ ավարտենք։ Հուսանք լավ լուր կստանանք այսօր, ազատ արձակվետ, հերիկա է, երեխա չեն ես մարդիկ, բրնել եք, այդ անսարողջության հետ եք խաղում, ես մարդիկ երգի արժեք են, պատմություն են, ես մարդիկ, վաղը միսոր էլի հայրենիքը պաշտպանելու գազմագերբիչներ են, առաջնորդող են, եթե գիտեք պատերազմը բրձավ, ոչ թուրքը մինչև վերջի հայը չմորթե, ինքը հանգիստ չի անելու, այդ սահման բացել, խաղաղություն, չգիտեմ էսի ենի, այդ ամեն ինչը սուդի բաներ են, զորավար Անդրանիկը ասել է, երբեք չհավատալ թուրքի խոսքին, վերջ, երբեք չվստահել թուրքին, երկարպարակ չի խոսել, կասար խոսող մարդ է եղել Անդրանիկը, հետքից ավելի ինչ ասել, ժողովրդը լեզվով հասկանալի լեզվով ասել, երբեք չվստահել թուրքին, վերջ, այսօր թուրքին եք վստահում, է կանի անգամ մեզ մորթ է,
Քանի անգամ մեր երկիրը փոքրացն է։ Մոր հավը որ հավ է մի հատ բան ունի Վարդան Պետրոսյանը թատրոն ունի ասում է հա հավի չափ են խեփչում եք։ Էլի գնում ես նույն թագարտը ընդնում ես։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուսամ լավ գտնի։ Մաղթեմ, որ մեր ժողովուրդը այս ամեն դժվարություններից շուտ ազատվի։ Այդքան բան։